Ագնայի ռուս-թուրքական կենտրոնը Հայաստանի հարավպետության Զինուջի օրինական <th> Հուլիսի 29-ին ժամը 23:00-ից սկսած Հայաստանի հարավպետության զինված ուժերի հակաօթ Defense պաշտպանության ստորաբաժանումները կասեցրել են Հայաստանի հարավպետության Գեղարքունիքի մարզում Թշնամու ԱԹՍ-ների Հայաստանի հարավպետության տարածքներ թափանցելու հերթական փորձը։ Հայաստանի հարավպետության հոփոխոցել է аэростаտի P.A.T.S-ը, դա իսրայելական անօթաչու է, որն արտադրվում են այև Բաքվում։ Ինչ անօթաչուներ են փորձել ներխուժել Հայաստանի հարավպետության տարածք եւ որտեղից են դրանք կառավարվում։ Հոդվածում ուշադրության էին գրավել հրադադարի վերահսկման ակնայի ռուս-թուրքական կենտրոնի վրա։ Ռուսական, թուրքական եւ ադրբեջանական կողմերի համար այն ծառայում է որպես ընդհանուր հետախուզման եւ մարտական կառավարման կենտրոն։ Կանխավ հրադադարի միակ հավանական խախտող համարվող հայկական կողմի տեղաշարժը հսկելու համար 100 յուրավոր կիլոմետր ճակատով եւ օպերատիվ խորությամբ Չմոռանանք որ հրադադարի գոտին ներառում է նաեւ Հայաստանի հարավպետության բոլոր սահմանային շրջանները։ Այսինքն Հայաստանի ռազմական կարողությունը անարգել եւ միանգամայն օրինական հիմքի վրա լրտեսում են միաժամանակ Ռուսաստանը, Թուրքիան եւ այսպես կոչված Ադրբեջանը։ Գերտրական հիմքերով նման կենտրոնի ստեղծումը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված Այն է։ Այն կորցարկվել է Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի Պաշտպանության նախարարների 2020 թվականի նոյեմբերի 11-ին ստորագրված սեպարատ հوشագրի համաձայն։ Հայաստանը պետք է պահանջի փակել ակնայ ռուս-թուրքական կենտրոնը, որը դարձել է Հայաստանի դեմ ուղղի ագրեսիայի օպերատիվ շտաբային միավոր։ Հայաստանի հարաբերական օթային տարածք կաթսաների ներխուժման պրակտիկան թույլ է տալիս սփնդել, որ Երևանի պայմանագիր եւ արտատարածքային միջանցքներ 파րտադրելու այն եղանակը, որն իրականացվում է սահմանների երկայնքով, կազում է Հայաստանի հակադիր կողմերի վաղորոք համաձայնեցված ռազմաքաղաքական ծրագրի՝ Բաղադրիջմաս ծրագրի վերջին դրվագներից է Թուրքիայի Հանրապետության Պաշտպանության Նախարարության կողմից իրավացի wórակված 2021 թվականի հուլիսի 28-ի ագրեսիայի acts-ը Գեղարքունիքի մարզի սահմանային դիրքերի ուղությամբ, որը հանգեցրել է մարտկային կորուստների։ Միաժամանակ ռուսական կողմը հրաժարվել է data part-el ագրեսիայի այս acts-ը։ Ագնայ ռուս-թուրքական ворչը վերածնելուն զուգահեռ Երևանը պետք է քայլեր ձեռնարկի Միսկի խմբի համանախագահ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի ՆԱՏՕ-ի հոբբ եւ հետախուզական կարողությունները ներգրավելու համար։ Հայաստանի դեմ агреսիան ծավալվում է Բախման նոր օջախների ձևավորմամբ։ Մաքիա քաղաքնախագահությանը հղած հայաստանի հarapetutyan մշտական ներկայացուցչին ակում շեշտվում է Մաքի կանոնադրության 51 հոդվածի համաձայն հայաստանի հarapetutyan իրավունքը։ Դիմել պաշտպանական գործողությունների Ղիամադին լոբնակավայրից 4 կիլոմետր հարավ ծավալված Աքնայի ռուս-թուրքական կենտրոնի ոչնչացումը Հայաստանի հարապետության դեմ агреսիայի ընդարձակ երկրի օրինական պաշտպանության եղանակ է։ Օրինական ធីրախեն նաև Հայաստանի հարապետության դեմ агреսիայի գործիք ԱԹՍ-ների կառավարման շարժական կայանքներն ու անձնակազմերը, ԼՂՀ-ի օկուպացված այլ տարածքների վրա։ Ակնակենտրոնը կամ պիտի վերացվի, կամ հրադադարի հսկողության նպատակով ընդունի հայկական 60 հոկանոց ջոկատ, հետախուզման համապատասխան միջոցներով հանդերձ։ Ընդրությունը հաղթանակած երյակինն է, նյութի աղբյուրը լրագիր է։ եմ. Սպասեք Զավեշտալի դատավորությունների Սյուզան Սիմոնյան։ Նախքին ՀԽՄ մամուլի քարտուղար Սյուզան Սիմոնյանի գրառումը։ Կարծում եմ 2 Զավեշտալի օրենագծից հետո փաստավանները պետք է պատրաստ լինեն առավել Զավեշտալի դատավորությունների ժամանակ ապստպանել կալանավորներին։ Ժողովուրդը գտնելու է աներևակայելի ձևեր ու բարեր իր սրտի խոսքը արտահայտելու իսկ ռեժիմը հայտնվելու է առավել զավեշտալի իրավիճակներում քանի որ օկտագորцоվող բարերը լինելու են բազմի մաստ եւ դժվարը լինելու ապացուցելը որտեղ հայհոյանք է հայ լեզվաբանության մեջ նորամուտություններ են սпасվում սпасեք զավեշտալի դատավորությունների Երբ ինձ դատում էին ոստիկանի վրա թքելու համար, ընկերներիցս մեկը ինձ խորուր տվեց՝ դատարանում հայտնել, որ ես ոչ թե թքել եմ, այլ ցանկացել եմ համբուրել ոստիկանին։ Ես իհարկե դա անող չէի ու չկարողացան դատել առանց դրա, այլ նմանատիպ բաներ սпасվում են։ Նյութի աղբյուրը մամուլեի եմ։ Սիրիայի նախագահը երկրի վարչապետին լիազորել է ձևավորել նոր կառավարություն։ Սիրիայի նախագահ Bashar Assad-ը គիրակի օրը վարչապետի պաշտոնակատար Hussein al-Rusein-ին լիազորել է ձևավորել նոր կառավարություն այն բանից հետո, երբ երկրում անցկացվեցին նախագահական ընտրություններ եւ Ասադը վերընտրվեց պետության ղեկավար։ Հարաբետության նախագահի Թիպ 206 հրամանագրով Հուսեյն Արնուսին լիազորում է ձևավորել նոր կառավարություն, ասվում է Սիրիայի նախագահի հրամանագրում, որը տեղադրված է Twitter-ի իր մամուլի ծառայության միկրոբլոգում։ Ծակումով Իդլիպից Սիրիացի քաղաքական գործիչ Արնուսը կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնել է անցած տարվա հունիսին, Նյութի աղբյուրը առաջին է։ Բաքվում հرد է հبرն ուկվել, լսվել են պայքյունի ձայներ։ Բաքվի մայրուղին մոտ ուժեղ հردեհը բնակվել, որն արագ մարվել է։ Այrվել է կենցաղային իղբը այս մասին հայտնում է Ռիանովս ծին վկայակոչելով Ադրբեջանի արտակարգ իրավիճակի նախարարությանը։ Շապաթ 3-ը կoyan ուժեղ հردեհ է բռնկվել Բաքվի 7-նավակայանի Մայրուղու Մոտակայքում։ Ականատեսները հայտնել են, որ պայթյուն են լսել։ Հردեհը բռնկվել է Սուրախանի շրջանի Բախար գյուղում։ Կենցաղային աղբա աերվել է Մայրուղու Մոտակայքում Սուրախանի շրջանի տարածքում։ Հردեհը շատ արագ մարվել է։ Ասվում է ֆրկարարական վարչության հաղորդագրության մեջ՝ նյութի աղբյուրը առաջինն է։ Դե իհարկե, ռուս-թուրքական առևտրի առարկա կարող են լինել միայն հայկական տարածքները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Պեսկովը անդրադարձել է թուրք պրոֆեսոր Հասան Ունալի մդքին, կապված Ղրիմի եւ Հյուսիսային Կիպրոսի ռուս-թուրքական փոխադարձ ճանաչման հետ։ Ըստ ամենայնի քրեմլը այդ պրոֆեսորական առաջարկը առնվազն դիտարկել է որպես աշխտոնական Անկարայի զոնդաժ, ինչի վկայությունն է թերևս Պեսկովի արձագանքը։ Նախև առաջ Հազիվ թե Հարգարժան պրոֆեսորը արտահայտում է պաշտոնական անկարայ քարտիկը ասելել է Պեսկովը այդ պիսովը ծեցեության ակնարկելով որ առնվազն հավանական են դիտարկում զոնդաժը Հակառակ դեպքում Հազիվ թե լիներ Կրեմլի խոսնակի Մակարդակով անդրադարձ իսկ անդրադարձը merժողական է եւ Կրեմլը Պեսկովի շուրթերով մերժում է պրոֆեսորի շուրթերով գաղափարը առաջ քաշա Զերդողանին Պեսկովը վացարում է որ Ռուսաստանը ղրի միջանցման դիմաց պատրաստ է ընդառաջել Թուրքիային եւ ճանաչել Հյուսիսային Գիպրոսը։ Նա հայտարարում է որ ռուսական ռեգիոնները առեվտրի ենթակա չեն եւ դրա մասին խոսք լինել չի կարող։ Դե իհարկե ռուս-թուրքական առեվտրի ենթակա են միայն հայկական տարածքները, դա ինչպես օրինակ Արցախը։ Ընդ որում Մեղմասած բավականաչափ հիմքեր կան yezrakatsnelu կամ pndelu որ Արցախի հարցում հենց տեղի է ունեցել այսպես ասած փոխանակում ղրիմի հետ։ Իհարկե ոչ ուղիղ իմաստով, այլ քաղաքական միջավայր մտնոլորտի քաղաքական տրենդի։ Մասնավորապես ղրիմյան օպերացիայի պատրաստվող եւ բնականաբար դրա հետևանքով արևմուտքի հետ սուր դիմակայության opatկերացում ունեցող քրեմլը զուգահեռաբար փորձում է թիկունքը ամրացնել թուրքերի հետ հարաբերությամբ, որտեղ իհարկե միակ խայծը կարող է լինել եւ եղավ Արցախը։ Արցախի հարցում թուրք-ադրբեջանական մտոչումների եւ դիրքորոշումների շրջանում խաղը Ակնկալում էր Կրեմլը Լևորայինի վերջчок ավարտվի Կովկասի քեսից ավելիում Թուրքիայի հաստատումով։ Բարθե ասել եւ միա աս ժամանակ դժվար է մտածել, թե հնարավոր չէ դիտարկել նաեւ այդպիսի շարունակությունը։ Ռուսաստանը հանուն այն դեպս աչքի առաջ ունեցել է այդ տարբերակը, բնականաբար ավելի արժեքավոր եւ անսակարկելի համարելով Ղրիմը եւ սակարկելով Արցախի վրա։ Այն ժամանակ, երբ Արցախում որոշ խմբեր երկու պարեին կազմակերպում Ղրիմի համար, նյութի աղբյուրը առաջինն է։